Բարև ձեզ։ Դուք դիտում եք հեռանկարը եւ այսօր իմ զրուցակիցն է Ելքդաշինքի Երևանի ավականու տեխնացու Ալեն Սիմոյանը, շնորհակալություն պարոն Սիմոյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Խորհրդանական ընտրություններից հետո առանց հանգստանալու, գուցե առանց վերլուծելու, ճիշտ է մտնել նոր պայքարի մեջ, թե ավելի լավ է դա լիդեր, ասենք, մի տարի հետո։ Կարծում եմ լավ կլիներ, որ այնուամենայնիվ ինչ-որ ժամանակահատված լիներ, որովհետեւ ըստ օրենքի հնարավոր էր նաեւ լիներ երկրորդ փուլ պարլամենտական ընտրությունների եւ այդ պարագայում շատ ավելի դժվար կլիներ եւ դա է նաեւ պատճառը, որ այսօր մասնակիցների քանակը ընդամենը 3-ն է այս քաղաքային ընտրությունների։ Այս խորհրդանական ընտրություններն են պատճառը։ Իհարկե, միանշանակ դա պատճառներից մեկն է, որովհետեւ շատ ու շատ ուժեր սպառվել են համ ֆինանսապես, համ մարդկային ռեսուրսների առումով, համ ասելիքի առումով եւ դա իրոք մեծ խնդիր է, դա նաեւ խնդիր էր մեր համար։ Բայց մենք գիտեինք, որ նման փուլ է գալու եւ պատրաստ ենք դրան եւ պատրաստվել ենք ազգային ժողովի ընտրություններին պատրաստվելուն հետ զուգահեռ։ Այս ձեր դաշինքում հիմա քաղաքացիական պայմանագիրը, Լուսավոր Հայաստանը եւ Հանրապետությունը Երևանի ավականու համար նույնպես համամասնորեն են ներկայացված, որովհետեւ կարծես թե Հանրապետություն կուսակցությունը մի քիչ ավելի հետ է քաշված, իմ տպավորությամբ, չգիտեմ։ Չէ, ցուցակը կազմվել է նույն համամասնությամբ, այսինքն բոլոր ուժերը ունեցել են նույն չափաբաժնով տեղեր եւ ի պատիվ մեր, այսպես ասած, գործընկերության ես պետք է ասեմ, որ մենք երբևիցե խնդիր չենք ունեցել նման բաժանում կատարելու եւ խոսակցական, այսպես լեզվով ասած, տեղի համար որևիցե կռիվ չի եղել մեր կուսակցությունների մեջ եւ դա շատ ուրախացնում է, որովհետեւ ներքուս, ներսից ես զգում եմ, մենք բոլորը զգում ենք, որ այն հիմնական գաղափարը, որ մենք դրել ենք մեր ստեղծման ժամանակ, դա մեկ կուսակցություն դառնալն է, իրագործվում է։ Ես վստահ եմ արդեն, որ շատ շուտով մենք կգրանցենք այդ եւս մեկ հաջողություն։ Այսինքն դա հաջողություն կլինի, եթե մի կուսակցություն ստացվի։ Իհարկե հաջողություն կլինի։ Մենք շատ, երբ որ հայտարարեցինք, շատ ու շատ տարբեր քաղաքական վերլուծաբաններ, լրագրողներ, քաղաքական փորձ ունեցող մարդիկ ասացին, որ դե տեսել ենք այդ պատմությունը, բազմաթիվ դաշինքներ, արդարություն դաշինք եւ այլն եւ այլն։ Շատ են այդ նմանատիպ օրինակները եւ ասացին, որ կտեսնենք ազգային ժողով անցնելուց հետո, թե ինչ կկատարվի այդ դաշինքի հետ, ու չեմ ուզում, այսպես ասած, աչքով տալ, բայց փառք Աստծո ամեն ինչ նորմալ է գնում եւ մենք կհաջողենք նաեւ այդ հարցում։ Փորձը ցույց է տալիս, կամ իմ դիտարկումները, որ ընտրություններից դժգոհ կուսակցությունները կամ դաշինքները, երբ սկսում են շատ բողոքարկել, նրանք փոշիացնում են իրենց ընտրազանգվածը։ Կա այդպիսի բան, թե չէ։ Կա, դուք ճիշտ եք։ Եվ այս ընտրությունների մեր քաղաքական պատմությունը դա բազմաթիվ անգամ ապացուցել է, եւ այս ընտրությունները բացառություն չեն։ Տեսեք, դու ստացել ես, մեր մասին չեմ խոսում, որևիցե կուսակցության քաղաքական ուժի մասին, դու ստացել ես ինչ որ քանակով քվե, ենթադրենք դա 100 000 քվեն է։ Եվ դու այդ մարդկանց կողմից պատվիրակված ես եւ պատասխանատու ես այդ ձայների համար, քո նպատակն է այդ ձայները կրկնապատկել, եռապատկել եւ այլն։ Այլ հարց է, որ այսօր ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում ամենամեծ խնդիրներից մեկը այն է, որ չկա վստահություն ընտրությունների բուն գործընթացի նկատմամբ։ Եվ դա է պատճառը, որ այսօր բազմաթիվ քննադատներ ասում են, որ այս ընտրությունները պետք է չճանաչել, նույնիսկ խոսում են մանդատները վայր դնելու մասին, ինչպես նաև բողոքարկելու, մարդկանց փողոցանելու, բայց մենք գիտենք եւ վստահ ենք դրա մեջ, որ դա չի հաջողվելու, որովհետեւ այն մեխանիզմը, որը օգտագործվեց այս ընտրությունների ժամանակ, այդ ամենը ի սկզբանե անհնարին սարքեց։ Դուք ունեք 129 65 էր գրած միտեղ, լավ, 49 ձայն, եթե դուք այդ մարդկանց ասում եք, որ ձեր ձայները գողացել են, նրանք հիասթափվում են եւ նրանք հետո ավելի դժկամությամբ կգան հաջորդ ընտրությունները։ Դուք ճիշտ եք, դուք ճիշտ եք։ Բացի դրանից մենք ասում ենք նաեւ այսօր, որ մեր ձայները իրոք չեն գողացել։ Կոնկրետ Ելքդաշինքի ձայները որևիցե մեկը չի գողացել, եւ մենք կարողացել ենք տարիներ անց
մի իրավիճակի գալ, երբ ընդդիմությունը կարողանում է իրեն վստահված, իրեն տրված ձայնը պահել։ Եվ շնորհակալություն հարցի համար, որը ինձ հնարավորություն է տալիս օգտվելով ձեր եթերից, շնորհակալություն հայտնել այդ բոլոր 122049 մարդուց, ովքեր հավատացել են մեզ, գնահատել են մեր չարչարանքը եւ մեզ ձայն են տվել։ Մենք ամեն ինչ կանենք, որ այդ ձայները մյուս ընտրություններին կրկնապատկվեն եւ եռապատկվեն։ Հիմա մենք կարող ենք դիֆերենցել քանի ձայն եք դուք ստացել Երևանում եւ քանի ձայն Երևանից դուրս, որպիսի տեսնենք ձեր հնարավորությունները։ Երևանում մենք ստացել ենք մոտ 70,000 ձայն, որը կազմում է ընտրողների, մասնակցած ընտրողների մոտ 15%-ը։ Հիմա դա պետք է զարգացնենք, թե այդ քանել ստացանք երեք։ Մենք գիտեք այն փաստը, որ մենք գնացինք այս ընտրություններին, ես վստահ եմ դուք ինչպես նաև մեր հեռուստադիտողները հետևել են, որ կային քննարկումներ բազմաթիվ, թե ով է լինելու ելքդաշինքի քաղաքապետի թեկնածու։ Եվ այն փաստը, որ մենք մասնակցեցինք այս ընտրություններին պարոն Փաշինյանի թեկնածուով, խոսում է այն մասին, որ մենք գնում ենք հաղթելու։ Եվ համարում ենք դա իրատեսական, կամ մեկ խնդիր, որը մենք պետք է լուծենք։ Եվ այդ խնդիրը ամենևին փողը չէ, այդ խնդիրը Երևանցուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հասցնել, համոզել, որ ինքը հրաժարվի այդ հնացած մեխանիզմներից, այդ ծանոթ բարեկամ մեխանիզմից, փող բաժանելու պարագայում մերժի դա, եւ ընտրությունը հնարավոր է, եւ ընտրության միջոցով հնարավոր է ելք գտնել յուրաքանչյուր իրավիճակից։ Մենք դա ապացուցել ենք, մենք ամեն անգամ դա անում ենք, մենք անում ենք դա յուրաքանչյուր ընտրությունների ժամանակ։ Ճիշտ է, նոր ենք սկսել եւ հասկանում ենք, որ տարիներ շարունակ ընտրությունների նկատմամբ այդ անվստահությունը, որը տեղ է գտել, դժվար է, այսպես ասած, մարդկանց մոտից հանել, մտքի մեջ ցանել, բայց մենք անում ենք դա այսօր եւ կրկին ու կրկին ասում եմ, խնդրում եմ, հորդորում եմ, պետք է հրաժարվել այդ տարբերակից եւ արդյունքը կլինի։ Գիտեք ինչ են ասում, ոչ միայն ընտրակաշարքով, այլ պարզապես լավություն անելու, խնդրելու առումով։ Դու քո ընկերոջը, քո աղբորը, քո քաղցր աղբորը թողնում ես եւ ինչ որ օտարներին ես գնում ձայն տալիս։ Եթե քեզ օգնություն պետք լինի, դու մեկը հանրապետականին ես դիմելու, ոչ թե քո Փաշինյանին։ Գիտեք, նախ պետք է նժարին դնի քաղաքացին ու հասկանա, արդյոք այդ 10,000 դրամը, այդ, չգիտեմ, այդ օգնությունը, որը որ ինչ որ ձևով արտահայտվում է 5 տարվա մեջ, համարժեքի պարզապես օգնություն ցույց տալու։ Գիտեք ինչ, դա այդ հայ մարդու բնավորության, էության, մենթալիտետի մասերը օգտագործելը նույնիսկ դա է, արդեն պետք է խոսուն է, որ պետք է դրանից հրաժարվես։ Դա, չգիտեմ, ամոթ բան է։ Տենց բանը շահարկել։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, գիտեք ինչ, մենք բոլորի համար, մեզ ընտրել է 122049 մարդ, բայց մենք աշխատելու ենք բոլորի համար։ Պարոն Փաշինյանը աշխատելու է բոլորի համար, նույնիսկ այն մարդկանց համար, եւ որոնք որ քաղաքական առումով քննադատ են հանդիսացել, մեր պատգամավորները գնացել միշտ եւ աշխատել են եւ իրենց պարտականությունները կատարել են։ Մարդը պետք է ճիշտ ընտրություն կատարի ուղղակի։ Ձեր խորհրդարան անցած ռեյտինգային թեկնածուները, այսպես կոչված տարածաշրջանային, չգիտեմ ինչպես է ճիշտ, Երևանից են ընտրվել, դա նույնպես 4-ն են Երևանից են ընտրվել ձերքին։ Գիտեք ինչ, մեծ հաշվով տարբերություն չկա մեր համար, որովհետև ուղղակի տենց ստացվեց։ Ստացվեց այնպես, որ ներկայացվածությունը Երևանում մեր ավելի ուժեղ էր եւ ավելի արտահայտված էր։ Դրա պատճառը գերբնակեցվածությունն է, տարբերություն մարզերի, ինչպես նաեւ Երևանը որպես ինֆորմացիոն կենտրոն շատ ակտիվ է։ Եվ դա էր հետևանքը, որ Երևանում մենք ավելի շատ ձայներ գրանցեցինք եւ 4 մանդատը, այսպես ասած, Երևանից եղավ, որը անկեղծ ասած իմ համար անսպասելի էր։ Ես սպասում էի, որ մենք ռեյտինգային մանդատ կունենանք նաև Լոռու մարզից եւ Կոտայքի մարզից, չնայած պատկառելի ձայներին, մեր մանդատները այնուամենայնիվ դուք ճիշտ նշեցիք Երևանից։ Եթե մեծամասնություն չստանաք, մի անգամ այդպիսի դեպք եղել է Հայազգային կոնգրեսի դեպքում, դուք կարող է մանդատները չվերցնեք, բոյկոտեք ավականին։ Ես ձեզ ավելին ասեմ, մի անգամ ես ինքս նման սխալ հայտարություն արել եմ։ Ժամանակին ես ներգրաված եմ եղել Բարև Երևան Դաշինքի ցուցակում եւ անցնելուց հետո ես պահանջեցի իմ գործընկերներից, դե ես կուսակցական չէի, ես պահանջեցի, որ մենք վայր դնենք մանդատները, բայց ես համարում եմ դա սխալ, որովհետեւ հիմա արդեն համարում եմ սխալ, որովհետեւ
դու պատվիրակված ես կոնկրետ քանակով մարդկանց կողմից։ Ինչ է նշանակում վայր դնես, կոմանդատները լինի դա ազգային ժողով, թե քաղաքապետարան։ Դու պատասխանատվություն ունես։ Եվ այսօր, երբ որ ես շնորհակալություն եմ հայտնում մարդկանց հերոստացույցով, ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր ձայնի համար, նույնիսկ այն պարագայում, որ ես կոնկրետ անձամբ ես ներկայացված չեմ ազգային ժողովում, ես պարտական եմ եւ անելիք ունեմ եւ ապացուցելու բան ունեմ։ Իհարկե դա միանշանակ քաղաքական առումով սխալ է։ Այսինքն դուք մանդատը կվերցնեք, եթե այդպիսի մանդատ ունենաք։ Իհարկե կվերցնենք։ Դե մենք դրա իրավունքը չունենք չվերցնելու։ Երևանի ընտրությունները, դրանք քաղաքական են, թե թիմ ընտրություններ են, սկի խորհրդարանական ընտրություններ առանձնապես քաղաքական չէին։ Երևանի ընտրությունները ապա քաղաքական դարձնելը, ինչը ձեռնտու է բնականաբար իշխանությանը, ավելի հեշտ է։ Կարծում եմ այնուամենայնիվ ընտրությունը քաղաքականանա։ Մենք տրամադրված չենք այն վերածել քաղաքական այսինքն սուր պայքարի, բայց բնական է, որ խոսքը գնում է Հայաստանի մայրաքաղաքի մասին, ուր կենտրոնացած են ընտրողների 40%-ը գրեթե, եւ մենք չենք կարողանալու խուսափել ընդդիմություն իշխանություն բանավեճից։ Բնական է, խոսվելու է Երևան քաղաքի խնդիրներից եւ փողոցներից, շենքերից, տրանսպորտի խնդիրներից, բայց այնուամենայնիվ քաղաքական է, նույն մասնակիցների կազմն է թելադրում նման պայմաններ։ Մենք շարունակենք զրուցել Ալեն Սիմոնյանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը և իմ զրուցակիցն է ելք դաշինքի Երևանի ավականու թեկնածու Ալեն Սիմոնյանը։ Պարոն Սիմոնյան, ասացիք ընդդիմություն իշխանություն բանավեճը, իսկ ընդդիմություն ընդդիմություն բանավեճը։ Հիմա եթե ես ձեզ հարցնեմ Երկիր Ծիրանի ուրեմն կուսակցության մասին, դուք չեք գնա, չէ՞։ Տաղավարից դուրս չեք գա։ Բնականը չեմ գնա։ Կարծում եմ, չնայած մեծ ինտրիգ կա և ինչ-որ խոսակցությունները գնալով թեժանում են, բայց այդտեղ մենք խնդիր չենք ունենա, ոչ էլ մեր համակարգացիները խնդիր կունենա։ Ես վստահ եմ, որ Երկիր Ծիրանին եւ Տիկին Փոստանջանը, երբ ներկայացված կլինեն քաղաքապետարանում, մենք շատ հանգիստ եւ շատ ու շատ հարցերում պատրաստ ենք համագործակցել, որի մասին Տիկին Փոստանջանը նույնպես բազմիցս ասել է, ուստի կարծում եմ, ստեղ խնդիր չկա ու զուտ արեստական եւ անձերի անունները շեշտելով սրելու միտում ունեցող բանի ենք մենք ականատես լինում, եւ այստեղ խնդիր չկա։ Այո, այսօր ընտրությունները Երևան քաղաքում լինելու են ընդդիմության եւ իշխանության միջև։ Գիտեք ինչու են այս ինտրիգները ստեղծում, այսինքն մենք լրագրողները ինչու ենք ստեղծում, որտեղ ընդամենը 3 կուսակցություն է։ Եթե 9 կուսակցություն լիներ, ավելի հետաքրքիր գուցե լիներ, ավելի բազմազան լիներ։ Հասկանում եմ, իհարկե շատ լավ տարբերակ կլիներ, որ Տիկին Փոստանջանը ժամանակին մեր առաջարկը, որ մենք արել էինք, ընդուներ, ես շատ ուրախ կլինեի, բայց հիմա ունենք այն, ինչ որ ունենք։ Ես վստահ եմ, որ մենք իրար ոչ միայն չենք խանգարելու, այլ նաև օգնելու ենք։ Թող այն բոլոր ընտրողները, որոնք ինչ-ինչ պատճառներով չեն ուզում քվեարկեն ելքի օգտին, քվեարկեն Տիկին Փոստանջանին, ես դրա համար միայն ուրախ կլինեմ։ Հա, բայց տեսնում եք, նույնիսկ մեր խոսակցության ընթացքում մենք եկանք հասանք այն բանին, որ այնուամենայնիվ այս ընտրությունները քաղաքական են, բայց ու ստիպված եմ ասել, որ ընտրողը չպետք է ձայն տա իշխող կուսակցության ներկայացուցչին, որևիցե պարագայում։ Որևիցե պարագայում չպետք է ընկրկի այն պետական պաշտոնյաներին, դպրոցի տնօրեններին, որի մասին հերոստացույցը չխոսեց որևիցե պարագայում։ Խոսեք, խնդրեմ։ Շատ քիչ է խոսվել այն բանի մասին, որ դպրոցի տնօրենները եւ մանկապարտեզների տնօրենները աշխատել են հանրապետական կուսակցության համար եւ ձայներ են հավաքագրել։ Երևանցին այս ընտրություններում պետք է մերժի այդ ամենը։ Քաղաքապետարանի աշխատակիցները պետք է մերժեն ձայներ բերելը։ Մեծ կազմակերպությունների աշխատակիցները պետք է նախընտրեն, չվախենան, երբ իրենց ասում են, գիտես ինչ, քեզ գործից կհանեն, գնա քեզ ձայն բեր։ Այս սրանք են հիմնական խնդիրը։ Իսկ Տիկին Փոստանջանի հետ ես կարծում եմ, եւ Երկիր Ծիրանին կուսակցության հետ, մենք մեր խնդիրները շատ արագ եւ շատ լավ իօգուտ քաղաքացու կհարթենք եւ միասնական հանդես կգանք քաղաքապետարան։ Շարունակելով տնօրենների թեման, որքան ես գիտեմ, տնօրենները ենթարկվում են հենց քաղաքապետարանին, այդպես է։ Այո։
Այսինքն այս դեպքում նրանց ճնշելը կարծես թե նույնիսկ ավելի հեշտ է քան խորհրդանական ընտրությունների դեպքում։ Գիտեք ինչ, ի սկզբանե խնդիրը կար։ Մենք այս խնդրի մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, բայց բազմաթիվ պաշտոնյաներ, այդ թվում կրթության նախկին նախարար պարոն Աշոտյանը բազմաթիվ անգամներ ելույթ էր ունի, ասում էր իրականում տենց բան գոյություն չունի։ Բայց այսօր ընտրությունների ժամանակ փաստ ի հայտ եկավ, եւ այդ փաստը խոսում է նրա մասին, որ այդ տնօրենները ոչ միայն աշխատում են, այդ տնօրենները հաճախ հայտնվում են այդ աշխատասենյակներում, այդ պայմաններում, այդ պայմանները բավարարելուց հետո, ինչպես նաեւ այդ ակնկալիքով, որ հետագայում նրանք կօգնեն եւ ձայներ կբերեն, եւ սա ամոթալի փաստ է։ Եւ սրա դեմ պետք է պայքարել հնարավորին ձևերով։ Եվ գիտեք, հաճախ մենք ձեր մոտ հյուր են գալիս քաղաքական գործիչներ, բայց ձեր մոտ հյուր չեն հասարակ քաղաքացիները, որոնք նաև իրենք անելիք ունեն այս ընտրությունը։ Իրենք պետք է մերժեն իրենց դպրոցի տնօրենին, իրենք պետք է մերժեն իրենց շենքի լիազորին, որը գալիս եւ սկսում է համոզել, այ ձեր բերած օրինակ ասել, իմ խաթր եւ այլ եւ այլ եւ այլ։ Իրենք էլ այդ անելիքը ունեն։ Պահանջել միայն քաղաքական գործչից բնական է, ճիշտ է, բայց պետք է հասկանանք, որ քաղաքական գործիչը պետք է իր մեջքի ետևում զգա 129,122,000 մարդ, որ ավելի համարձակ լինի եւ ավելի շատ բան կարողանա անել։ Գիտեք ինչ են ասում շարքային քաղաքացիները։ Բնականաբար այսպիսի ոչ հերոստա խցիկների առաջ նրանք բողոքում են, ասում են տնորենը էս է, չգիտեմ լիազորը էս է, այն է։ Ասում եմ, կասես դա եթերում։ Նրանք ասում են, վայ, չէ, ի՞նչ գործ ունեմ, գործից կհանեն։ Թող չասեն, թող մերժեն։ Թող ընդամենը մերժեն։ Թող դատապարտեն իրենց այդ նեղ շրջանակում։ Գիտեք, այսօր սոցցանցերում եւ տարբեր տեղեր բոլորը պատրաստ են մեծ քաղաքագիտական վերլուծություններ անել, քննադատել բոլորին։ Եվ բոլորը խիզախ են։ Եվ բոլորը խիզախ են։ Իսկ ես խնդրում եմ ընդամենը, իմ համար չէ, ինձ դա պետք չի, թող անեն դա իրենց շենքի համար, թող իրենց երեխաների, թող իրենց ընտանիքների համար, ուղղակի առանց տեսախցիկների մերժեն, ասեն չէ, գնա, շնորհակալ եմ, չէ, ստեսցու։ Դուք ասացիք, որ պետք է դեմ քվեարկել ՀՀԿ-ին եւ բնականաբար կասեք, որ Երևանում ամեն ինչ վատ է։ Ես մի քիչ ձեզ հակադրվելով ասեմ, որ այնուամենայնիվ ինչ որ խնդիրներ Երևանում այս տարիներին լուծվել են։ Դուք հիմա կասեք, չէ, աղբահանությունը, երբ որ սանիտեկը մտավ, աղբահանությունը բարելավվել է։ Մի քանի տեղ վերնիսաժը, չգիտեմ, Թումանյանի այգին, որոշ ստորգետնյա անցումները, դրանք բարեկարգվել են։ Կառուցվել է ճանապարհ Լենինգրադյան փողոցից դեպի Իսակովի փողոցը։ Այդ ամենը կա, թե այդ ամենը Տարոն Մարգարյանի հետ կապ չունի։ Տեսեք, այնպես կարող եմ ասել, որ այդ ձեր ասած ճանապարհը կառուցվել է վարկի հիման վրա եւ այլ քննարկենք, բայց ես ընդհանրական ձեզ պատասխան կտամ։ Գիտեք, մենք այնքան մեր քաղաքացիները ու մենք այնքան պետական մարմինների հետ շփման մեջ զերծ ենք մնացել նորմալ բաներից, որ այն բաները, որոնք նորմալ են եւ բնականոն են, մենք սկսել ենք ներկայացնել որպես բալավ, չի, ոչ, դա նորմալ է։ Նորմալ է, որ ի քաղաքում պետք է նորմալ աղբահանություն լինի, եւ ներկայացնել դա որպես առավելություն, տեսեք, նորից եմ ասում, հիմա ձեր պես ասեմ, ես կարայի ասեի, որ ինչ որ մեկը ինչ որտեղ փայ ունի եւ ինչ որտեղ ինչ որ մեկը ատկատ ունի, ես դրա մասին չեմ խոսում, դրա մասին թող խոսեն խոհանոցում նստած մարդիկ։ Ես ասում եմ, որ այն ամենը, ինչ որ դուք ներկայացնում եք որպես լավ, ես ասում եմ, դա լավ չի, դա նորմալ է։ Իսկ ես կարող եմ ասել մի այլ խնդիրներ, որոնք ըստ իս շատ մեծ ու լուծման դուք դուք ես մեկը ասեմ, տրանսպորտի հարցը օրինակ չի լուծվել, չի լուծվել, ես չեմ էլ պատկերացնում թե ինչպես կարող է լուծվել։ Դուք ունեք ինչ որ չեմ ասում հիմա ծրագրեր ներկայացնել, ինչ որ գաղափարներ մի երկու նախադասությամբ։ Այո, ունենք, գիտեք, մի փոքր շեղվեմ մինչև հարցին ուն անդրադառնալը, երբ որ դուք խոսեցիք տրանսպորտի մասին, ես հիշեցի, որ 3 տարի առաջ ընկերոջս հետ, Հայկ Մարությանի հետ, երբ մենք պայքարում էինք 100 դրամի թակացման, ժամանակ մեզ այն ժամանակ լիազոր մարմինները ասում են, գիտեք ինչ, եթե մոտակա 3 ամսվա մեջ մենք այդ տրանսպորտի գինը չթանկացնենք, վերջ, Երևան քաղաքը կպարալիզացվի եւ մենք տրանսպորտ չենք ունենա։ Անցել է 3 տարի։ Ու այո, մենք ունենք լուծումներ, որը վաղը եւ այդ հրապարակվի ծրագրի մեջ եւ շատ մեծ դեր է այնտեղ տրված հենց տրանսպորտի խնդիրներ, որովհետև այսօր հարցնում են, ասում են, իսկ ինչի՞ց ելք կա Երևան ջան այս պարագայում, ելք կա այդ պպզած ավտոբուսներում երթևեկելուց, ելք կա այն ջան, ես ձեր եթերին գալիս ուշացա, ես չեմ սիրում ուշանալ, խնդիրը այն էր, որ արդեն 2 օր է Մաշտոցի փողոցան քանդած է,
Ուղղակի քանդած է, դա վերանորոգում է, բնական, ես հասկանում եմ, բայց գործի կազմակերպումը նույնիսկ տեղին եւ ճիշտ ձեւով չի։ Ձեր առաջարկած լուծումը տրանսպորտի կապված է գնի թանգացման հետ, թե չէ։ Ոչ։ Կապված չի, այս փուլում կապված չի։ Մեր տրանսպորտի լուծումը կապված է մի քիչ ավելի կարդինալ լուծում, կարդինալ ձևով լուծում տալու հետ։ Մենք դեռ ժամանակ ունենանք։ Ինչպես նաև մետրոյի եւ այլ ընտրանքային լուծումներ գտնելու վրա։ Մենք ժամանակ կունենանք ձեր կամ ձեր ներկայացուցիչ հետ այդ խնդիրը ավելի մանրամասն քարոզ արշավի հետ ժամանակ քննարկել։ Եվս մի հարց, ճիշտ ասած տհաճ հարց ինձ համար, երևանցի ոչ երևանցի, ուրեմն տարանջատումը, ես ճիշտ ասած պարզ ասեմ, չգիտեմ թե ինչ է նշանակում երևանցի, գուցե դուք ինձ բացատրեք դա ինչ է։ Գիտեք, այդ խոսակցությունը իրոք շատ տհաճ է, որովհետև չկա այսօր Երևանում մի մարդ, որը կարող է ասել, որ ինքը բնիկ երևանց է։ Ես հաճախ ասում եմ, որ ես բնիկ երևանց եմ, որովհետև իմ հորական կողմը 4 սերունդ Երևանում է, բայց իմ հորական կողմը Վանաձորից է։ Հիմա ես երևանց եմ, թե երևանցի չեմ։ Տհաճ խոսակցությունը, տհաճ մարտահրավեր էր նետված եւ նետված էր իշխանական թևի կողմից, որը մենք շատ արագ, այսպես ասած, մերժեցինք եւ շղթեցինք եւ հանեցինք, կարծում եմ, օրակարգից, եւ կարծում եմ նման խոսակցությունը ամոթ է։ Հիմա չգիտեմ, ասենք մենք բազմաթիվ մեծանուն հայեր ունենք, որոնք սփյուռքա հայեր են, ասենք, չգիտեմ, մենք Ղարաբաղից մեծանուն հայեր ունենք, պաշտոնյաներ ունենք Ղարաբաղից, չգիտես թե ինչու այդ մարդկանց մասին այդ նույն մարդիկ չեն համարձակվում խոսել։ Բայց երբ ժամանակը գալիս է այդ տհաճ մանր խոսակցությունը չեն հապավում եւ գցում են շրջանառության մեջ, կարծում եմ դա դեր չի խաղալու եւ չեմ ուզում նույնիսկ դրա մասին շարունակել մեր զրույցը։ Բայց մյուս կողմից եթե հարցին մոտենանք, իսկ գոյություն ունի այնպիսի բան, այսպիսի բան, ինչ որը կոչվում է քաղաքի մշակույթ, այսինքն քաղաքի մշակույթը պահպանելու եւ զարգացնելու առումով։ Գիտեք, մենք խոսեցինք այդ ընտրություններից ազգային ժողովի եւ դուք ինքներդ օրինակ բերեցիք այ ինձ օգնի եւ այլը եւ այլը, այ դա մանրանում եւ դառնում է թաղի, այ պլանի գլխեցի ես, դու ինձ օգնի, դու մետաքսցի ես, ինձ օգնի, եւ դրա պատճառով այսենց կտոր կտոր ենք անում երկիրը եւ կտոր կտոր ենք սարքում։ Եթե խոսքը գնում է կոնկրետ պարոն Փաշինյանի մասին, պարոն Փաշինյանը Երևանի կենտրոն Էրեբունի համայնքից ընտրված падգամավոր է, այդ հարցը հանված է շրջանառության մեջից։ Դե այդ հարցը հանված է։ Իսկ կա այնուամենայնիվ այնպիսի բան, ինչպիսին կրկնեմ, քաղաքի մշակույթ է, այսինքն ինչով է քաղաքը տարբերվում ոչ քաղաքից։ Այսօր մի ռեպորտաժ եք ռեպորտաժ եք ցույց տվել, Գյումրիի մասին է խոսքը, էլի մեր հին քաղաքներից է, հին լուսանկարներ, հին ավտոմեքենաներ, թե ինչպես են մարդիկ այն ժամանակ, ասենք 100 տարի առաջ հարթու կարել եւ այն, այսինքն քաղաքի ինչ որ պատառիկներ, այ դրա մասին է խոսքը։ Գիտեք ինչ, ես անկեղծ ասած չգիտեմ ձեր հարցին ինչ պատասխանեմ, որովհետեւ իմ համար տենց բան չկա։ Իմ համար կարևորը թե ինչ կանի այդ մարդը իմ քաղաքի համար, ինչ կանի այդ տեխնացուն իմ երկրի համար։ Իմ համար ի՞նչ տարբերություն այդ մարդը ծնվել է Կոնդում, Իջևանում, Թալինում, թե Կիրովականում։ Իմ համար տարբերություն չկա։ Մենք այդ խնդիրը, մենք դրա մասին խոսելով այդ խնդրին ուժ ենք տալիս, այդ հարցին ուժ ենք տալիս։ Չկա տենց։ Հիմա Աստված մի արածե, եթե դուք գնում եք բժիշկի, դուք չեք հարցնում, չէ՞, բժիշկը ձեզ բուժող գյումրեցի է, թե վանաձորցի է, թե երևանցի, այդ մշակույթը կա իրա մեջ բուժելու, թե չկա։ Մենք պետք է բուժենք, փայփայենք մեր քաղաքը։ Դա է խնդիրը, թե դա կանի իրա պապը, հերը ինչ գինի ա խմել, անկեղծ ասած անլուրջ է եւ ամոթալի խոսակցություն։ Շնորհակալություն։ Ելք Դաշինքի Երևանի ավականու թեկնածու Ալեն Սիմոնյան, ես հիշեցնեմ, որ մայիսի 14-ին տեղի են ունենալու Երևանի ավականու ընտրություններ, որոնց մասնակցելու են 3 քաղաքական ուժեր, ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նրանց համարներն են Ելք Դաշինքը, Երկիր Ծիրանի կուսակցությունը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կանդիպենք վաղը։